Տիրոջը եղբայրներ։ Կխնդրեմ մի քանի րոպեով ձեր ուշադրությունը։ Իմ սրտումս ունեմ մի խոսք, որ կուզենամ ձեր հետ կիսվեմ, որից հետո մենք աղոթելու ենք։ Հալելույա։ Աստված բարի է, ամեն։ Բոլորը գիտեք դրա մասին, որ Աստված բարի է։ Դա քննարկման, դնել, վերցնելու, կասկածելու ոչ մի բան չունի։ Որ ասում է, ստվերի նշույլ անգամ չկա այդ ամենի մեջ, Աստված բարի է եւ նրա ողորմությունը հավիտյանը։ Ու սա խոսում է մի շատ կարևոր բանի մասին, որ մենք պետք է կանգնենք այդ ճշմարտության վրա, սատանայի բոլոր հնարքներին հակառակ կենալով, որովհետեւ նրա միակ նպատակը սա է, որ ինձ ու քեզ փորձի համոզի, փորձի շեղի այդ ճշմարտությունից, որ նրա մեջ կա դաստիարակչական մեթոդներ, հիվանդություններ, անեծքներ, տարբեր այսպիսի բաներ, ու մենք եթե չիմանանք ճշմարտությունը, եթե չունենանք այն ամուր համոզմունքը մեր ոտքերի տակ, որ Աստված բարի է եւ նրա ողորմությունը հավիտյանը, գիտես, մեզ հեշտ կլինի խաբել, մեզ հեշտ կլինի մոլորեցնելը։ Եկեղեցին դա մի տուն է, իհարկե Աստվածաշունչը ասում է, որ դա աղոթքի տուն պետք է կոչվի բոլոր ազգերի համար։ Ինչի աղոթքի տուն, որովհետև աղոթքը դա այն միջոցն է, դա այն ուղիղ կապն է, որ ինձ ու քեզ ուղղակի մոտեցրել է Աստծուն, որ հաշտեցրել է մեզ նրա հետ։ Մենք աղոթքով մոտեցանք, մենք ապաշխարության աղոթք արեցինք, որ սեփական ժողովուրդ համարվեցինք, ամեն։ Եվ աղոթքը դա Աստվածաշնչի ոնց որ ասած ողնածուծն է։ Հասկանում եք, եթե խոսքը դա ողնաշարն է, ապա աղոթքը նրա այդ կյանքի այդ ողնածուծն է, որ մեզ պահում այդ ողնաշարը, այդ խոսքը կենդանացնողն է, որովհետև առանց աղոթքի մենք չենք կարող ոչ միտեղ շարժվել, մենք չենք կարող ճանաչել։ Աստվածաշունչ շատերը գիտեն, Աստծո խոսք շատերը գիտեն, շատերն են անգիր իմանում Աստվածաշունչը, բայց ոմանց համար դա ուղղակի տառազոտ, իսկ ոմանց համար դա կյանք է, որովհետև ամեն մի խոսք Աստծո դա ուղղակի կյանք ու բժշկություն է, փրկություն է Հիսուս Քրիստոսի անունով։ Դրա համար եկեղեցին Աստված ստեղծել է մի կարևոր նպատակի համար։ Եկեղեցին դա հավատքի տուն է։ Եկեղեցին, որը որ աղոթքի տուն պետք է կոչվի, դա նրա համար է, որպեսզի մենք ճանաչենք Աստծուն եւ հավատքով լցվենք, որովհետև առանց հավատքի չենք կարող Աստծուն հաճելի լինել։ Ամեն։ Եկեղեցին պետք է լինի հավատքի տուն, եկեղեցին պետք է ինձ ու քեզ օգնի, եկեղեցին դա սուրբերի այն ժողովուրդն է, այն ժողովն է, այն հավաքույթն է, որ իմ ու քո հաղորդակցման ընթացքում պետք է մեր հավատքը աճի դրա արդյունքում։ Ոչ թե մենք լծվենք վախով, ոչ թե մենք լծվենք ինչ-որ կասկածներով, չգիտեմ Աստված հիմա ուզում է թե չի ուզում, թույլ տալիս է թե թույլ չի տալիս, տեսնես Աստծո կամքներ, որ երիտասարդ սենց լիներ կամ ահելը այնպես լիներ, դու հասկանում ես եկեղեցին, դա Աստծո ընտանիքն է։ Երբ որ մենք կարդում ենք առաջի եկեղեցու մասին, մենք տեսնում ենք այնտեղ ուրախություն, ցնծություն կար, իհարկե հալածանքի հետ միասին էր, Հիսուսը խոստացավ, որ կունենա դա, բայց եկեղեցու գործառույթը կայանում էր նրանում, Աստծո խոսքը ասում է եկեղեցին դա ճշմարտության սյունը եւ հաստատությունն է։ Դա մի հիմք է, դա մի հաստատություն է, որ խոսում է Աստծո ով լինելու մասին։ Աստված Հիսուս Քրիստոս ասեց կգնամ կուղարկեմ այն մեկին, որը որ կպատմի իմ փառքի մասին, Սուրբ Հոգին մեր մեջ է բնակված։ Եվ նրա նպատակը մեր մեջ ապրելու Հիսուսին ճիշտ ներկայացնելն է, Հիսուսի փառքը ցույց տալն է։ Ինչպես Հիսուսը ցույց է տալի հոր փառքը, այնպես Սուրբ Հոգին այս օրերի մեջ մինչև նրա վերադարձը նա լծված է այդ նպատակով, այդ լուծը քաղցր ու թեթև Սուրբ Հոգու իր վրա է վերցրել Սուրբ Հոգին, որպեսզի ինձ ու քեզ ճանաչեցնի Աստծուն։ Եվ ի՞նչն է մեզ քաշում դեպի Աստծուն, Աստծո խոսքը։ Մենք պետք է հասկանանք, որ եկեղեցում պետք է տիրի հավատքի մթնոլորտ, ոչ թե վախի, ոչ թե կասկածի, ոչ թե ես չգիտեմ ինչ է սպասվում, չգիտենք։ Սպասենք, կտեսնենք։
Ես ու դու որպես լույս պետք է հստակ քայլեր ունենանք, հստակ համոզվածություններ ունենանք Աստծուն ճանաչելու հետ կապված։ Դուք տեսել եք եզները ոնց են լծում եւ գութանը շարժում։ Տեսել եք։ Գիտես կա այսպիսի մի փայտ, երկու եզ, եթե իրար կողք կապված են, եթե մի եզը մյուսից հետ ու առաջ ընկնի, չի վարվի հողը ճիշտ։ Այսինքն եթե մի եզը գնաց առաջ եւ մեկը հետ մնաց, այդ հետևի գութանը որ խրված է հողի մեջ, որպեսի փորելով տանի, կծռվի եւ կեթա լրիվ ուրիշ ուղղությամբ, կպտտվի, այսինքն ամբողջ աշխատանքը զուրկ կլինի։ Ինչն է նրանց օգնում, որ նրանք համաչափ գնան։ Նկատել եք թե չէ։ Նրանց այս վզի վրայի այդ լուծի բացի կա մի հատ այսպիսի երկար փայտ, որը ուղիղ կապ ունի գութանի հետ, որ մտնում է հողի մեջ։ Գիտեք, դա շատ նման է խաչի։ Դա շատ նման է խաչի։ Երբ որ ես ու դու ուզում ենք ինչ-որ մի բան Աստծո կամքով հաջողության հասցնենք, մենք պետք է հասկանանք, որ ունենալ Աստծո խոսքը, իմանալ, ես չգիտեմ ինչա գրված, ունենալ կողքինի հետ լավ փոխհարաբերություն, մյուս, փորձել այսպես քրիստոնեական կերպարանքով, ամեն ինչ անել, ներելով, սիրելով եւ այլն։ Եթե մենք ուղիղ կապ չունենանք Աստծո հետ, եթե մեր աղոթքի կյանքը կաղա, այդ եզները չեն կարողանա ճիշտ ճանապարհ գնալ, ճիշտ այդ հողը վարել։ Դրա համար շատ կարևոր է իմ ու քո փոխհարաբերությունը Աստծո հետ։ Դրանից կախված է, թե մենք ինչպիսի փոխհարաբերություն կունենանք իրար հետ։ Հասկանում եք թե չէ։ Ես ուզում եմ մի հայտնությունից կիսվեմ ձեր հետ, որովհետև ես տեսնում եմ, որ Աստված երբ եկել եմ Աստծուն, ես հասկացել եմ, որ Աստված բարի է, բայց նաև տեսել եմ մի այսպիսի մի իրավիճակ եկեղեցում, իմ կյանքում, փորձել եմ հասկանալ, եկել եմ այն համոզմունքին, որ գիտես, երբեմն մենք չենք օգտվում, երբեմն մենք չենք կիրառում, երբեմն մենք մեր հավատքի ձեռքը չենք երկարացնում, որպեսզի վերցնենք այն ամենը, ինչ որ Աստված մեզ տվել է խաչի միջոցով։ Գիտես, խաչի վրա մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր արյունով վճարեց եւ նոր ուխտ կնքեց։ Նոր ուխտ կնքեց։ Մենք նոր ուխտի վկաներ ենք խոսք ասումը։ Ամեն։ Կնքված ուխտը դա պայմանագիր է։ Այսօր մենք գիտենք ամեն երկրներում կա նոտարական հաստատություններ, պայմանագրերը կնքվում են, պեչատ այդպես կնիկներով եւ այլն, որ ունենան լուրջ օրինական ուժ եւ այդ կնքված թղթերը, որ ասում է տվյալ երկրի մեջ դռներ են բացում, հարցեր են լուծում։ Մենք այսօր երկրային քաղաքացիներ ենք համարվում Աստծո արքայության եւ մենք ունենք ուխտ Տիրոջից, ունենք այդ նոտարական երկրային կնիքով այդ թաց Քրիստոս Հիսուսի մեր Տիրոջ արյունով թաց այդ կնիքը ունենք Աստծո խոսքի մեջ, որ մենք Աստծո սեփական ժողովուրդ ենք համարվում, որ մենք այլևս օտար չենք, որ մենք արդեն նրանն ենք, որ մենք տեղափոխվեցինք խավարից դեպի լույս։ Ամեն։ Սա կարևոր բան է, որ մենք հասկանանք, բայց գիտես, ես տեսնում եմ, որ մենք երբեմն բաց ենք թողում այդ պայմանագրի մեջի որոշ կարևոր կետեր։ Մենք բաց ենք թողում, մենք անուշադիր ենք։ Մենք չենք նկատում, որ այդ կնիքը, որ դրված է մեր Տիրոջ արյունով, կնքված այդ պայմանագիրը, ես նկատում եմ, որ շատ եղբայրներ, շատ քույրեր, ես ինքս շատ անգամներ, ես հասկանում եմ, որ իմ կյանքում պետք չի լինի այն բաները, ինչ որ կա, որովհետև երբ որ ես նայում եմ պայմանագրի, ես տեսնում եմ իմ կյանքը ուրիշ պետք է լինի։ Իմ կյանքը ուրիշ բան պետք է ցույց տա, դրսևորի։ Երբ որ ես նայում եմ հիվանդության սիմպտոմներին իմ մարմնում, երբ որ լինում են, ես հասկանում եմ, սա օտար է, սա իմը չի։ Այդ պայմանագրի մեջ, Աստծո խոսքի մեջ գրված է Եսայի 53-ում Պետրոսն է խոսում դրա մասին, որ Քրիստոսի վերքերով մենք, դուք, բոլորս բժշկված ենք, արդեն կատարված փաստ է դա խոսում, ոչ թե չի խոսում է տեսնես երբ կլինի, կբժշկվեք մի օր, երբ որ Տերը գա, կամ երբ որ Տերը կամենա, կրոնը այդպես է ներկայացնում։
Տերը եթե կամենա կբժշկվեք, Տերը եթե կամենա կորշնվես, եթե Տերը կամենա, չգիտեմ, կամուսնանաս, երեխա կունենաս։ Մենք ընդհանրապես Տիրոջ հետ հարաբերություններ ունենում ենք, թե չէ։ Ով պետք է մեզ Տիրոջ մասին պատմի, մենք ինքներս կարող ենք Տիրոջը մոտենալ։ Միջնորդները հելած են, վերջերս երեք լսեցի ինչ-որ մեկի մասին, որ խոսում էր, հիմարություն էր խոսում, որ միջնորդա պետք լինի, առանց միջնորդի, առանց եկեղեցու, առանց չգիտեմ ինչ ծառայողների ոնց կարա մարդը Աստծուն ճանաչի ու փրկվի, անհնարին է դա։ Սիրելիս, մենք մի միջնորդ ունենք, Քրիստոս մարդը, Աստծո խոսքն է սա ասում, ուրիշ միջնորդ երկինք հասնելու համար մեզ պետք չի։ Ոչ առաքյալ, ոչ մարգարե, ոչ ուսուցիչ, ոչ հովիվ, ոչ ավետարանիչ, եւ ոչ էլ որևէ պարգև։ Իհարկե նրանք օգնում են մեզ։ Այդ ծառայության պարգևները մեզ օգնում են դեպի կատարյալը գնալու, աճելու, Քրիստոսի կատարյալ հասակին հասնելու, բայց նրանց միջով ոչ մեկի միջոցով մենք չենք փրկվում։ Միջնորդը հոր եւ մեր միջև, դա Քրիստոս մարդն է, դա ավետարանն է խոսում, դա նորուղն է խոսում դրա մասին։ Ու Հռոմեացիս 8-րդ գլխի 2-րդ խոսքը ասում է, որովհետեւ Հիսուս Քրիստոսով կյանքի հոգու օրենքը, տեսեք մենք մտածում ենք, որ երբ որ մենք տեղափոխվեցինք կյանքի մեջ, դա էլ օրենք չկա, մենք շնորհքի տակ ենք, բայց Աստվածաշունչ ասում է, կա օրենք, ասում է կյանքի հոգու օրենքը մեզ ազատեց մեղքի եւ մահվան օրենքից, ես ու դու ազատվել ենք մեղքի ու մահվան օրենքից, բայց մենք չենք ազատվել օրենքից ընդհանրապես, որովհետև մի օրենքից մենք տեղափոխվել ենք մի այլ օրենքի տակ, որտեղ որը կոչվում է կյանքի եւ հոգու օրենք։ Մեկ այլ թարգմանության մեջ գրած է կենարար օրենք, այսինքն կենսունար։ Այդ օրենքը իր մեջ կյանք է պարունակում, երբ որ դու այդ օրենքով սկսում ես ապրել, դու կյանք ես ստանում, դու լցվում ես կյանքով, դու զորությունով ես լցվում։ Գործք առաքելոց 1:8-ն ասում, երբ որ հոգին գա ձեր վրա դուք զորություն կառնեք, դուք կյանք կլցվեք, կյանքով կլցվեք, դուք կդառնաք ոչ միայն ապրող, ոչ միայն կունենաք կյանք, այլ նաև ձեզանից այդ կյանքը կհոսի։ Հա, Հովհաննես 10:10, գողը գալիս է ինչի համար, գողանա կորցնի սպանի, բայց ես եկա, որ դուք կյանք ունենաք եւ ավելցուկով ունենաք այդ կյանքը, ոչ թե ասես մի կեր, մի ձև, հասնեք այնքան որ երկինք հասնեք, ուղղիո։ Ոչ։ Ես տեսնում եմ, որ հոգու կյանքի օրենքի մեջ կան այնպիսի ենթակետեր այդ պայմանագրի մեջ, որ իմ կյանքում դեռևս իրականություն չի դառել։ Ու երբ որ ես այդ խնդիրը բերում եմ Աստծո առաջ, ասում Տեր, խնդրում եմ ցույց տուր, հասկացրու, Սուրբ Հոգի, սովորեցրու ինձ, որովհետև դու ինձ սովորեցնելու համար ես։ Եկել ես որպեսզի ինձ սովորեցնես, ինձ ուղղորդես, ինձ ցույց տաս ճանապարհ Աստծո դեպի հավիտենություն, որպեսզի ես կարողանամ երկինքը բերեմ իմ կյանքի մեջ եւ դրանով տարածվի նաեւ ուրիշների վրա։ Ինչն է խնդիրը, ես սկսում եմ նկատել, ես սկսում եմ տեսնել, որ իմ կյանքում կան բաներ, որոնք որ ես սխալ եմ անում։ Աստվածաշունչը խոսում է, հայտնության գրքում խոսում է, որ ամուր բռնիր նա ինչ որ ունես։ Ինչի համար է պետք մեզ ամուր բռնել։ Դուք պատկերացնում եք, եթե այդ երկու եզները, ովքեր որ լծել են, որպեսզի այդ արտը վարի։ Դուք պատկերացնում եք, եթե հանկարծ այդ լուծը նրանց վրան թույլ լինի, ինչ կլինի, վերք կանի, կցավացնի։ Ես չգիտեմ, չի բան, եւ այլ, կամ կպոկվի, եզը կգնա, կփախնի, կգնա, իսկ լուծը կմնա։ Դուք հասկանում եք, շատ քրիստոնյաներ այդպես են վարվում, նրանք լծված են Տիրոջ քաղցր բեռը լուծը տանելու, բայց նրանք այնքան անփույթ են վերաբերվում, կամ նրանք դուրս են գալիս այդ լծիտակից եւ ուզում են իրանց ձևով կառուցել կամ ծառայությունը, կամ ընտանիքը, կամ մեկ այլ ուրիշ բան։ Ինչքան էլ ուզում ամուսինները իրար սիրեն, եթե չկա այդ մեջտեղի փայտը, գիտես ինչ, նրանք չեն կարողանա ճիշտ ընտանիք կառուցել։ Ինչքան էլ իմաստություն, ինչքան էլ գիտելիքներ ունենան,
Միևնույնն է Քրիստոսն է ամուր կապը։ Երեք պատիկ թելը Քրիստոսն է, որ ամրացնում է, միաբանում է, առաջ է տանում։ Հասկանում եք։ Ու ես տեսնում եմ, որ մենք երբեմն այդ կյանքի կենարար օրենքից շեղվում ենք, որովհետև ամուր չենք բռնել այն ինչ որ Աստված մեզ տվել է։ Մենք տեսնում ենք Աստվածաշնչում, որ ասում է ամուր բռնիր հույսի դավանությունը։ Հույսի դավանությունը ամուր բռնիր, որովհետև եթե դու հույսի դավանությունը ամուր չես բռնում, եթե դու միայն դավանում ես, որ Հիսուսը քո Տերն է եկեղեցում, այդ եկեղեցում գտնված քո 2, 3, 4 ժամը կամ 1 օրը, բայց դուրս ես գալիս եկեղեցուց ու սկսում ես ասել, ես ինչ կյանք է, էլի ֆինանսները չկան, էլի խնդիրները շատ են, այս երեխեքը խիեն ասենց անդաստիրակ, այս կինը խի տվեցիր ինձ Աստված ջան, երբ որ դու խոսում ես նման բաներ, դու հասկանում ես քո դավանությունը հույսի դավանություն է կոչվում, այսինքն դու հույս ես դնում, այն ինչ որ ասելու ես, դա վերադառնալու է քեզ, դա հույսի դավանություն է, այն ինչ որ դու խոսում ես, այն ինչ որ ցանում ես, դա հետ է գալու քեզ, դա Դավիթի պարսատիկի պես մի բան է, որ դու դնում ես, երբ որ դնում ես Աստծո խոսքը այդ պարսատիկի մեջ, եւ նայելով քո ֆինանսական վիճակին, նայելով քո առողջական վիճակին, նայելով քո մեկ այլ ուրիշ բնակավարին, երեխաների, մարդկանց, ծառայության, փոխհարաբերությունների, երկրի, ես չգիտեմ, տնտեսությանը, ցանկացած հարցի այս երկրի վրա, ցանկացած հարցի, երբ որ դու նայում ես, եւ դու վարվում ես, այնպես ինչպես քո զգայարաններն են քեզ առաջնորդում, սիրելիս, դու սկսում ես քանդել այն ինչ որ Աստված ուզում է քո կյանքում կառուցի, եւ դու սկսում ես կառուցել այն ինչ որ Սատանան է քեզ ցույց տալիս, որովհետեւ հավատքը դա զգայարանները չի, հավատքը դա զգացմունք չի, հավատքը դա Աստծո խոսքի դավանությունն է, երբ որ դու բաց ես թողում, երբ որ դու ամուր ես բռնում այն ինչ որ Տերը քեզ տվել է իր պայմանագրի մեջ, երբ որ դու ասում ես ես բժշկված եմ Քրիստոսի վերքերով, երբ որ դու ասում ես ես օրհնված եմ, ես տեղափոխվել եմ մահից դեպի կյանք, անեծքից դեպի օրհնություն, երբ որ դու հասկանում ես դա, երբ որ դու ամուր բռնում ես քո հույսի դավանությունը, դրանք վաղ թե ուշ քո հասկացողության մեջ եւ հետագայում նաեւ քո կյանքի մեջ դառնում են շոշափելի տեսանելի իրականություն։ Խի, որովհետեւ մինչեւ դու չհավատաս քո խոսքերին, ուրիշ ոչ մեկ չի հավատա։ Մենք ուզում ենք մի անգամ ասելով այդ ամեն ինչը լինի։ Դու կասես խի չի լինում, որովհետև հələ մի հատ հարց դուր ինքդ քեզ։ Դու քո ասածին հավատացիր թե չէ։ Եթե հաստատ հավատացել ես ու ասել ես, վստահ եղի, որ երկինքը նույնպես հավատացել է։ Դժոխքը նույնպես լսել է դրա։ Քո ասած խոսքերը։ Քեզ մնում է միայն հավատարիմ մնալ, ամուր պահել մինչև վերջ։ Այնքան ժամանակ մինչև որ դու տեսնես, ինչքան ժամանակ պետք է ասես, ինչքան որ պետք է, այնքան մինչև որ տեսնես։ Եթե քո դավանությունը չի փոխվում, ամեն։ Եվ մի օրինակ եւս, որից հետո կաղոթենք։ Գիտես, մենք գիտենք, որ Աստված բարի է, նրա ողորմությունը հավիտյան է։ Այստեղ ամեն մեկը սիրում եք նվերներ ստանալ։ Հարցրեք, սիրում եք։ Կողքինը սիրում է նվեր ստանալ։ Կարաս մեկ-մեկ նրան օրհնես, ինչ որ մի բան։ Գոնե քո ժպիտը, գոնե քո սիրող վերաբերմունքը։ Գիտես, մեր Աստված, երբ որ մեզ թրկեց, մեզ նա դատարկ չեկավ, նա նվերներով եկավ, պարգևներով եկավ մեր կյանքի մեջ։ Ինչպես որ ամեն մի ծնող իր երեխայի համար ուզում ամենալավ բաներն անի, մեր Աստված արեց դա։ Աստվածաշունչը ասում է նա, որ իր որդուն չխնայեց տվեց մեզ համար, նրա այդ ամեն բաներն էլ տվել է։ Ոչ թե կտա, եսին երբ, այլ արդեն քոնն է, որովհետև երբեմն ես երբ որ փորձում եմ պատկերացնեմ, չգիտեմ, իմ ֆանտազիան այսպես թույլ է տալիս մտածեմ, երբ որ ես փորձում եմ պատկերացնեմ ու ասում եմ Տեր ջան, խնդրում եմ, ինչ կլինի, ես ինչ հարց ասես, դուր, ես ֆինանսը դուր կամ ես հարցը լուծի, երբեմն ինձ թվում է, որ ես սխալ եմ մոտենում ընդհանրապես Աստծո, որովհետև Աստվածաշունչ կարդալուց ես տեսնում եմ, որ նա ասում է, ես արդեն տվել եմ։ Ինձ թվում է Աստծո գրպանները, Աստծո հաշիվները արդեն ոչ թե դատարկված են, այլ փոխանցված են։ Այդ բանալիները, որ Աստված ունի, այդ փասվորդները, հա, որ դու կարող ես հավաքել եւ բանկային հաշվից ինչ որ որևէ մի գործարք անել, այդ փասվորդները, այդ բանալիները ինձ ու քեզ է տված։
երկնքի արքայության։ Պրոստը մենք չենք օգտագործում։ Մենք գնում ենք նորից ասում ենք դե դուր, ասում ախր ես քեզ տվել եմ։ Ասում ես չէ նորից դուրել ինչ կլինի։ Ասում տվել եմ։ Չլինի այն անեկդոտի պես ասում, այ հիմա նոր հասկացա։ Մինչև հիմա ոնց որ թե այդքան էլ լավ չէր ասում։ Հասկանում եք, ես վստահ եմ, երբ որ մենք գնանք երկինք, երբ որ մենք մեր Տիրոջ փառքի մեջ լինենք, այնքան բաներ ենք մենք զղջալու, որ չենք հասցրել անենք։ Այնքան շատ բաներ ենք զղջալու, որ ինչի ես այս բանը չարեցի, ինչի այս բանին sense մոտեցա, ախր այսքան բան ես ունեի արդեն երկրի վրա։ Աստվածաշունչը ասում է, որ Աստված մեզ տվել է կյանքի, երկրի վրա կյանքի եւ աստվածապաշտության համար ամեն բան արդեն տվել է մեզ։ Բայց մենք նայում ենք այդ ամեն բանը չենք տեսնում։ Պատճառներից մեկը, որ մենք չենք խորացել, մենք չենք նայել այդ պայմանագրի կետերը, ինչ ունենք, մենք չենք պահել մեր հույսի դավանությունը։ Գիտես, ծնողները սիրում են նվերներ անել, ես ասացի։ Երբ որ այսպես տուփերով նվերներ ես դու պատրաստում քո երեխաների համար, կամ եթե արել ես ժամանակին, հա, տոնածառների տակ ենք դնում, կամ ծնունդի օրը ասենց անակնկալ ենք ուզում անենք մեր երեխաներին, բան, հենց կարող է գրպանից տանես կամ չգիտեմ նոր տարվա ժամանակ այդ եղևնու տակ եք դնում։ Գիտես, երբեմն քրիստոնյաները ինչ են անում, այդ նվերները վերցնում ուրախանում են ու տանում դնում են իրանց սենյակը։ Նրանք սաղ իրանց ընկերներին, տնեցիքի, մյուսներին ասում են ես նվեր ունեմ, ես նվեր ունեմ, բայց այդպես էլ չեն բացում, այդպես էլ չեն հասկանում ինչ կա այդ տուփի մեջ։ Այնքան կարևոր է մեզ, որ մենք բացենք այդ տուփը, այնքան կարևոր է, որ մենք հասկանանք ինչ ունենք։ Դուք ասես գրպանի նվերը կարա այդքան թանկ լինի, այն էլ ոնց։ Կարող է մի հատ ինչ-որ այսպես պլաստիկ ինչ-որ բան է, դա, ընդամենը, որի վրա ասենք մի 6-7 զրոներով կամ 10 ինչ-որ հաշիվ է։ Մենք չափով չի, որ որոշում ենք իրա մեծ արժեք լինելը կամ չլինելը։ Մենք պետք է հասկանանք, սիրելիներս, Աստված մեզ նվերներ է տվել։ Աստծո խոսքը ավետարանը նոր ուխտի մեջ մենք պարգև ունենք, մենք նվեր ունենք, ու այդ նվերը, այդ փաթեթը շատ մեծ է։ Շատ մեծ է։ Դա միայն մեր անունները կյանքի գրքում գրելը չի։ Դա նաև մեր բժշկությունն է, դա նաև մեր ազատագրված լինելն է, դա նաև ուրախ կյանք ունենալն է, երջանկությունն է, ես չգիտեմ, առողջ ընտանիք ունենալն է, լավ կին, լավ ամուսին, խելացի երեխաներ, առողջ, օրհնված, ամեն։ Այդ կետերի մեջ, այդ պայմանագրի ենթակետերի մեջ բազում խոսքեր կան, բազում կետեր կան, որ մենք պետք է ուղղակի բացենք այդ նվերը եւ հասկանանք ինչ կա։ Բայց ցավալին նա է, որ շատերս մեզանից չենք էլ ուշադիր լինում այն նվերներին, ինչ Աստված մեզ տվել խաչի վրա։ Մենք ուղղակի ասում ենք Հիսուս, շնորհակալ ենք։ Մեզ բավական է այն, որ մենք փրկված ենք դժոխքից։ Դա արդեն իհարկե դա շատ մեծ նվեր է։ Դրան հասնելու համար չկա տենց մի գին, որ կարելի է վճարել, ինչ որ մի տեղից նման նվեր գնել։ Միայն Քրիստոսի արյունը կարող է մեզ դա տալ։ Եվ դա արված կատարված փաստ արդեն։ Հարցը ստեղ սրանում է։ Իսկ միայն դա է տվել Տերը։ Թե էլի բաներ է տվել, թե մենք կարանք էլի ինչ որ բարիքներից օգտվենք, խաչից, հոսող, այդ արյան, այդ պայմանագրի, այդ ուխտի միջոցով մենք կարող ենք էլի բաներ ունենալ, որովհետև այստեղ խոսքը ասում է, որ Հռոմեացիս 8:2 ասում է, որ Քրիստոս Հիսուսով կենարար կյանք տվող հոգու օրենքը մեզ ազատել է, մենք արդեն ազատ ենք, մեղքի ու մահվան օրենքից մենք արդեն ազատ ենք։ Եթե մենք նայում ենք Աստվածաշնչին, մենք տեսնում ենք, որ Աստված ուղարկում է աշակերտներին, Հիսուս ուղարկում է աշակերտներին եւ ասում է. ես ձեզ տալիս եմ իշխանություն, գնացեք սա, որտուն կմտնեք, աղոթեք ու հիվանդները կբժշկվեն եւ այլն։ Ինչ եք կարծում, նրանք ինչ արեցին։ Հելան ու գնացին։ Ինչ որ նրանց տրված էր անելու, նրանք գնացին, արեցին։ Ու գիտես ինչ էր լինում, ասում են նրանք ամենտեղ, ուր որ մտնում էին, բժշկություններ էին անում։ Ասում ավետարանեք եւ բժշկեք։ Ասա ավետարանեք ու բժշկեք։ Գիտես,
չի մասնատում, չի ասում մենակ ավետարան եք։ Ու հենց գնացեք ձեր տները։ Որով ինչու է այդպես, ինչի է երկուսը իրար հետ, ինչի է զորությունը քայլում ավետարանի հետ, որտեղ Աստծո ավետարանն է քարոզվում, Աստվածաշունչ ասում է անհավատների համար դա միգուցե հիմարություն է թվում, բայց Աստծո ժողովրդի համար դա Տիրոջ զորությունն է։ Ավետարանը դու երբ որ խոսում ու հռչակում ես, գիտես ինչ դժոխքը սարսափում է, դժոխքը պարտության է մատնվում։ Եվ եթե դու չվախենաս, այլ համարձակվես, աղոթես հիվանդների համար, վստահ եղի, որ այդտեղ հրաշքներ են լինելու։ Վստահ եղի, որ այդտեղ ազատագրումներ է լինելու։ Մի սպասիր, թե երբ ինչ-որ մեկը դա կանի։ Աստվածաշունչ ասում է, երբ որ ուղարկեք, ասես գնացեք, ասում է նրանք ման էին գալիս բոլոր գյուղերով, բոլոր տեղերով, ամեն տեղ էին ման գալիս բժշկություններ անելով։ Ղուկաս 9-րդ գլուխն ասում դրա մասին։ Ամեն։ Այնպես որ սիրելիս, եկեղեցին, որի մեջ ես ու դու կենթանի քար ենք հանդիսանում, ստեղծված է նրա համար, որ հավատքի մթնոլորտ տա յուրաքանչյուրին։ Քո հետ շփվողը պետք է հավատքով լսվի։ Քո հետ շփվողը պետք է մահ, վախ, անեծք, նման բաներից ազատվի, ոչ թե լծվի դրանցով։ Դրա համար քեզ հորդորում եմ այսօր։ Դարձիր կամ եղիր կամ շարունակիր լինել ճշմարիտ այն աշակերտների պես, ովքեր որ չլսեցին Հիսուսի տված այդ իշխանության մասին եւ գնացին ու թաքցրեցին իրենց այդ տաղանդը։ Գնա եւ գործի դիր, որովհետեւ գրված է, երբ որ նրանք գնացին, ամեն տեղ ավետարանը քարոզում էին եւ բժշկություններ էին անում։ Ու Տիրոջ փառքը երևում էր ու տարածվում էր, ամեն։ Տերը մեզ տվել է զորության ավետարան ու ժամանակը եկել է Հայաստանում, ժամանակը եկել է, սա ասում եմ ինձ եւ քեզ, սիրելի եղբայր, ժամանակը եկել է, որ մենք պետք է սկսենք քայլել ավետարանի ամբողջ զորության մեջ, ժամանակը եկել է, որ մենք պետք է քանդենք սատանայի գործերը, ոչ միայն աղոթքի սենյակում, այլ նաև գործնականում, դուրս գալ աղոթքի սենյակից, որովհետև Աստվածաշունչ ասում է, որ մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, որ աշակերտները նստած չմնացին։ Մենք ունենք այդ տեսիլքը մեր եկեղեցու համար, եկեղեցի առանց պատերի, արթնություն առանց դեմքերի։ Մենք պետք է դուրս գանք եկեղեցու պատերից, մեր աղոթքի սենյակից։ Երբ որ զորությունը զգացինք, երբ որ հաստատությունը եկավ, երբ որ հավատքը լցվեց, մեր սրտում աճեց, մենք պետք է գնանք ուղղակի ցույց տանք, որ մեր Աստված հսկում է իր խոսքը, որպեսզի կատարի օր ու գիշեր։ Ամեն։ Ժամ չկա, շաբաթ կիրակի օրերը չի միայն Աստված բժշկում։ Եկեղեցու նստատեղերի վրա նստած։ Կայրանի արտության հավաքույթների տեղը չի միայն։ Իհարկե այնտեղ շատ տարբեր բաներ է տեղի ունենում, փառք Աստծուն։ Որովհետև մենք համարձակվում ենք, մենք ասում ենք Տեր, ինչ պետք է արա։ Մեզ փոխիր եւ մեզանով, ինչ հնարավոր է, ինչ պետք է փոխվի, թող փոխվի, միայն թե քո փառքը տեսնենք, միայն թե մեր երկիրը արթնություն տեսնի, զարթոն կապրի, միայն թե մեր եկեղեցին, մեր քույրերը, մեր եղբայրները քայլեն հաղթական հավատքի մեջ, որովհետև մենք հասկանում ենք մի բան, որ կա կատարված փաստ։ Մեր Տերը կատարեց մի գործ, խաչի վրա ասեց կատարվեցավ, էլ բան չկա, որ ինքը պետք է անի։ Այսուհետ մենք պետք է ինչ-որ բան անենք, նրա հետ համագործակից լինելով, այն ծրագրերի ու այն նպատակների մեջ, որը որ նա ուներ եւ փոխանցեց եկեղեցուն։ Ամեն։ Եկեք իրար հետ կանգնենք եւ աղոթենք։ Հալելույա։